Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քիչ առաջ տեղի ունեցավ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության իմ քայլը նախաձեռնության, Մերզիր Սերժին նախաձեռնության եւ ուսանողական շարժման ներկայացուցիչների համատեղ նիստը, եւ այդ նիստում մենք քննարկում էինք այսօր բոլորին հուզող մի հարց, թե ինչպես, ինչ քայլերով պետք է շարունակվի մեր հայտարարած հռչակած Թավշյա հեղափոխությունը, ինչպիսի Так, որոնց հիմնական իմաստն այն է, որ հեղափոխությունը պետք է հետևողականորեն շարունակվի եւ այն իր հետ պետք է բերի իրական եւ ոչ թե կեղծ փոփոխություններ։ Սա ամենակարևոր արձանագրումն է, սկսվելու է ժամը 19:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում։ Ես ակնկալում եմ ձեր շատ ակտիվ մասնակցություն այսօրվա հանրահավաքին, որովհետեւ այսօր չափազանց ցանկ կարևոր ստրատեգիական բնույթի ասելիք է հնչելու եւ այդ մեր գործողությունների երկրորդ փուլի ճանապարհային քարտեզն է հրապարակվելու, թե ինչպես պետք է մենք շարժվենք առաջ, որպեսզի մեր այս հեղափոխությունը հասցնենք տրամաբանական եւ բոլորիս համար ցանկալի ավարտ։